Երբ է լրացել 40-ը։ Անցյալ տարի։ Ու մենք չենք նշել, չէ՞, ձեր 40 տարվա աշխատանքը։ Չեք նշում։ Ուրեմն մի հատ նշի մոտ այդ Բժշկուհի Չախոյանի 40-ամյա վաստակը հարկավոր է պատշաճ ձևով ուրեմն կազմակերպենք։ Առողջապահության նախարար Տերենիկ Թումանյանին Շիրակի մարզային բերել ծննդատներում ծագած ֆինանսական խնդիրները։ Նախորդ տարվանից Ախուրյանի ծննդատանն առաջացել էր ծննդօգնության գումարների փոխհատուցման չկարգավորվող հարց։ Այստեղ շատ երեխաներ էին ծնվել, պետությունը սակայն համապատասխան ձևով չէր կատարել ֆինանսավորումը։ Վերցեցին Գյումրիի ծննդատանից եւ մեզնից բյուջեները կրճատեցին եւ իրենց հատկացրեցին նոր ծննդատուններ, նոր հույզեր, լավ պայմաններ, բյուջեն հատկացվեց նրանց, բայց մենք քանի որ նույն ծնունդների թիվը տվեցինք, առաջացավ 10 միլիոն դրամի դեֆիցիտ։ Բյուջետային ճեղքվածքի հետ միաժամանակ նաև թերբեռնվածություն է առաջացել Գյումրու ծննդատանն այն պահից, երբ քաղաքում բացվել է երկրորդ նմանատիպ հաստատությունը ավստրիական մանկական հիվանդանոցում։ Մանկապարծագինեկոլոգիական այդ բաժանմունքի բյուջեն հիմնականում ձևավորվել է Ախուրյանի եւ Գյումրու ծննդատների բյուջեների կրճատման ճանապարհով։ Սա կարող է հանգեցնել բանկրոտի, որևէ բուժ հիմնարկի եւ փաստորեն բանկրոտի հետևանքով կարող են 100-ից ավել աշխատակիցներ մնան անկորձ։ Ես կարծում եմ, որ հարկավոր է օպտիմալ առանց շտաբելու լուծումներ գտնել եւ պահպանել այս ծննդատունը։ Դերենիկ Թումանյանն ասում է, կողմ է, որ ծննդատներ շատ լինի մրցակցություն եւ ընտրության հնարավորություն, սակայն պետք չէ թույլ տալ, որ բուժհաստատություններից մեկն անկման եզրին կանգնի։ Դրա համար ըստ նախարարի այսօր կուսումնասիրեն 3 ծննդատունն էլ եւ որոշում կկայացվի դրանցից մեկի կարգի վերանայման։ Դա նշանակում է, որ նրանք նաեւ լրացուցիչ ֆինանսական միջոցներ կունենան։ Բնականաբար ես պետք է 3 ծննդատներն էլ նայեմ, որպեսզի այդ որոշումը կայացնենք։ Ես չեմ կարծում, որ մենք այստեղ կորուստներ կունենանք։ Շրջայցի ընթացքում նախարարը փաստեց, որ Ախուրյանի ծննդատանը Գյումրու երկրորդ հաստատության բացմամբ խնդիրներ չեն առաջացել։ Նախորդ տարվա նման պահպանվել է ծնելիության ցուցանիշը, ինչը չի կարելի ասել Գյումրու ծննդատան համար։ Մինչև այդտեղ բացել է ծննդատան ծառայաբեռնվածությունը կազմել է երևի 90 կամ 85%, իր հնարավորություններից հիմա արդեն իջել է 40-45%։ Նորաբաց մանկապարծագինեկոլոգիական բաժանմունքն ըստ ավստրիական մանկական հիվանդանոցի տնօրեն Աշոտ Գուրղինյանի խնդիրներ չի հարուցել ոչ մի հաստատության համար։ Հղին ինքն է կայացնում իր ընտրությունը։ Մեր ծննդօգնության բաժանմունքը մանկաբարձականը 30 մատչակալ հզորություն ունի, ինչպես եւ Գյումրու ծննդատունը 30 մատչակալ հզորություն ունի։ Եվ մենք 30 մատչակալ հզորությունը ապահովում ենք ընդամենը 38 աշխատողով։ Իսկ այնտեղ վստահ եմ 100%-ից ավելի է։ Երբ նախարարն ավարտի շրջայցի արդյունքները կկայացվի վերջնական որոշում, թե Գյումրու 2 ծննդատնից որն ինչ կարգավիճակում կգործի։ Ներկայում դրանցից ոչ մեկի փակման խնդիրը քննարկման առարկա չի հանդիսանում։ Թերևս նախատեսվում է կարգի վերանայում։ Գյումրիից ժամը լրատվականի համար։